Աստվածաշունչը մտքում կարդալը ճիշտ է։ Այո, ինչի ճիշտ չէ։ Ես շատ շատ բարձ գեղեցիկ հարց է, բայց բարձրաձայն էլ կարդալը լավ է, մտքում կարդալն էլ ճիշտ է։ Եթե մտքում կարդում եք, տեսնում եք, որ քունը տանում է, որտեղ կարող է այդպեսի բան լինի, սկսեք բարձրաձայն կարդալ, տնեցիների համար բարձրաձայն կարդացեք։ Ամենակարևորը, որ Աստուծո խոսքը սնունդի պես մտնի ձեր մտքի մեջ, մտքից իջնի ձեր սրտի ու հոգու մեջ, եւ այնտեղ նստված տա, եւ նայեք ինչ եմ ասում, մնա ձեր հիշողության մեջ։ Հիշողությունը այդ ամենակարևոր բանն է, որովհետեւ շատ հեշտ դուրս է գալիս հիշողությունից, որտեղ մենք հեռուստատեսություն ենք նայում, բան ենք անում, մեր կյանքը այսօր լցված է հազար ու մի այդ շեղումներով, հա, հեռուստատեսությունը միացնում ես եւ սկսում են լիքը աղթափել վրետ, այդ արդեն կեղտա լցվում մեջը, այնտեղ Աստծո խոսքը չի մնա հիշողությունից դուրս է գալու, կամ մտնում ես ինտերնետ, բան։ Դրա համար մենք ամեն օր պետք է սնվենք Աստվածաշնչով, բարձրացան կարդացեք, մտքի մեջ կարդացեք, կրկնեք, անգիր սովորեք որոշ բաներ, որ մտքի մեջ մնա, որովհետև դուք պետքա դա պահեք։ Հիշում եք, որովհետև Սատանան կարող է գալ եւ ձեր հիշողությունից հանել Աստուծո խոսքը։ Հիշում եք էլի սերմնացանի առակը։ Առաջի սերմերը ուր ընկան, ճամփեզրին, չէ՞, երկնքի թռչուններն եկան ու կերան, չէ՞։ Եվ հիշում եք, որ Տեր Հիսուսը մեկնաբանում էր առակը, ասեց, եւ Սատանան կգա եւ ձեր հիշողությունից դուրս կհանի, ասեց, երկնքի թռչունները դրանք են։ Ուրեմն պետք է Աստվածաշունչը կարդալ, ամեն օր սովորել եւ պահել հիշողության մեջ, ինչպես որ մենք օրը 2-3 անգամ հաց ենք ուտում, որպեսզի չկշտանանք, եւ որպեսզի կշտանանք, նույնպես էլ Աստուծո խոսքը մեր հոգու համար հաց է։